Բարև սիրելի հայրենակից, վերջերս շատերն են դիմում Արցախի վերաբերյալ տարբեր հարցերով և ես որոշեցի մի փոքրիկ տեսահոլովակով հնարավորինս համառոտ և պարզ ներկայացնել ձեզ Արցախի հարցը, ինչպես է այն ծագել, ինչ հանգրվանում ենք այսօր և որն է իմ կարծիքով Արցախի հարցի լուծման ճիշտ ուղին։ Արցախի հարցի լուծումից է կախված Հայաստանի և հայերիս ապագան, Արցախի հարցն էլ լինելու է հայկական հարցի լուծման մեկնակետը, կամ հզորանալու ենք, կամ փակելու ենք մեր պատմության վերջին էջը։ Այժմ մի կարճ հայացք նետենք պատմությանը։ Սա այսօրվա մեր հայրենիքի Հայաստանի և Արցախի 42,000 քառակուսի կիլոմետր տարածքն է մեր պատմական հայրենիքի քարտեզի ֆոնին։ Եվ սա, ընդ որում, միայն մեծ հայքն է։ Այստեղ ունենք փոքր հայք և հայկական միջագետք, իսկ միջերկրականի ափին Կիլիկիա։ Մեր 5000-ամյա պատմության հենց սկզբից Արցախը եղել է պատմական Հայաստանի մաս։ Ահա սա Արարատյան թագավորությունն է, Վանի Արարատյան թագավորությունը, որի կազմի մեջ էին նաև Արցախը և Ուտիքը, որպես Ուրտեխե նահանգ։ Սա Հայաստանն է ըստ աշխարհացույցի, կազմված 5-ից 7-րդ դարերում։ Մեծ հայքի 15 նահանգներից են Արցախը և Ուտիքը։ Խնդրեմ, Արցախը և Ուտիքը։ Իդեպ Արցախի հարցի մասին խոսելիս բոլորը կարծես մոռացել են Ուտիքի և Փայտակարանի մասին, որոնք եղել են պատմական հայրենիքի մաս և այսօր գտնվում են Ադրբեջանի կազմում։ Ուտիքը ձգվել է մինչև Կուրգետ, որը հանդիսացել է սահման դաշնակից Աղվանք պետության հետ։ 1045 թվականին Բագրատունյաց թագավորության անկումից հետո հայկական լեռնաշխարհում այլևս միասնական թագավորություն չունեցանք։ Եղել են Զաքարյանների իշխանապետությունը, Կիլիկյան Հայաստանը, սակայն հայկական միասնական թագավորություն չունեինք։ Բագրատունյաց թագավորության անկումից հետո Հայաստանը և Փոքր Ասիա թերակղզին գրավվեց սելջուկ թուրքերի կողմից, որոնք եկել էին Միջին Ասիայից, և թուրքերը այստեղ հիմնեցին իրենց առաջին պետությունը 1086 թվականին Իկոնիայի սելջուկյան սուլթանությունը, որով էլ հիմնվեցին մեր տարածաշրջանում։ Հետագայում նրանք կործանեցին նաև բյուզանդական կայսրությունը, սկսեցին տեղահանել, կոտորել ու ձուլել տեղի բնակչությանը։ 16-րդ դարի սկզբից Հայաստանի տարածքների համար կռվում էին Օսմանյան Թուրքիան և Սեֆյան Պարսկաստանը, որոնք 200 տարուց ավելի կռվեցին և երկու անգամ Հայաստանը բաժանեցին միմյանց միջև։ Արևմտյան Հայաստանը Թուրքիայի, իսկ Արևելյան Հայաստանը Պարսկաստանի տիրապետության տակ։ Արևելյան Հայաստանում Արցախը, Սյունիքը և Սոտքը մշտապես պահպանել են իրենց ներքին ինքնուրույնությունը, քանի որ սղնաղներ կազմած սեփական զինված զորաճոկատներով պայքար էին մղում հանուն իրենց անկախության։ Արցախում ստեղծվել էին 5 մելիքություններ, իսկ Սյունիքում ազատագրական պայքարը ղեկավարում էին Դավիթբեկն ու Մխիթար Սպարապետը 18-րդ դարի սկզբին։ 18-րդ դարում արդեն հզորացած Ռուսաստանը իր հայացքը հառեց Կովկասին։ Նրան հետաքրքրում էին միջերկրականի նեղուցները, Կովկասի հարուստ ընդերքը, և նա Կովկասը դիտում էր որպես դարպաս դեպի Մերձավոր Արևելք։ 19-րդ դարում Ռուսաստանը պատերազմեց Պարսկաստանի և Թուրքիայի դեմ։ Թուրքիայի դեմ պատերազմներն առանձնապես չփոխեցին մեր տարածաշրջանի քարտեզը, որովհետև Ռուսաստանին առավել հետաքրքրում էին Բալկանյան թերակղզու տարածքները, իսկ Պարսկաստանի դեմ պատերազմները պսակվում էին ռուսների հաղթանակով։ 1813 թվականին կնքված Գյուլիստանի պայմանագրով Ռուսաստանը Պարսկաստանից վերցրեց Շիրակը, Լոռին, Սյունիքը, Արցախը, Շիրակը, Լոռին, Սյունիքը, Արցախը, Ուտիքը, Արևելյան Անդրկովկասը, Դաղստանը և այլն։ Իդեպ ասեմ, որ բոլոր ռուս-թուրքական և ռուս-պարսկական պատերազմների ընթացքում հայերը մեծ մասնակցություն էին ունենում ռուսների մղած պատերազմներին, որովհետև միամտաբար կարծում էին, թե քրիստոնյա ռուսը եկել է մեզ ազատելու մուսուլման թուրքից և պարսիկից, բայց բոլորովին մեղադրելու չի, որ ռուսները ունեին իրենց շահերը և հայերին օգտագործում էին, հիմնականում հայկական զորաճոկատների վրա թողնելով ճակատամարտերի դժվարությունը։
1826-ից 28 թվականներին ընթացած ռուս-պարսկական պատերազմի արդյունքում Ռուսաստանը գրավեց նաև Երևանի, Նախիջևանի եւ Օրդուբադի շրջանները։ Եվ դրանով Արևելյան Հայաստանի հյուսիսային հատվածը մինչև Արաքսգետ անցավ ռուսական տիրապետության տակ, իսկ Արաքսից հարավ մնաց Պարսկաստանի։ Կովկասը գրավելուց հետո Ռուսաստանը կատարեց վարչական բաժանում եւ դիտման բաժանեց այնպես, որ հաշվի չառավ տարածքի էթնիկ սփռվածությունը, որպիսի տեղի ժողովուրդներին մշտապես պահի վեճերի եւ տարածքային կռիվների մեջ։ Տեսեք, սա Երևանի նահանգն է։ Սա Թիֆլիսի, իսկ սա Շամախի, իսկ հետագայում էլ Բաքվի նահանգը։ Հայկական տարածքները հանձնված են մի մասը Թիֆլիսին, Լոռին, Ուտիքի մի մասը, իսկ Արցախը, Սյունիքը եւ Ուտիքի մյուս մասը հանձնված է Շամախի նահանգին։ Հենց այս ռուսական վարչական բաժանումները առիթ հանդիսացան, որ հետագայում մեր հարևանները սկսեցին իրենցը համարել այդ տարածքները։ Վրացական պատմության դասագրքերում մինչև Սևանի ավազան վրացիներն իրենցն են համարում։ Բայց ավեշտալին այն է, որ միայն 1918 թվականի մայիսին ստեղծված Ադրբեջան պետությունն էլ է իրեն թույլ տալիս իրենը համարել մեր հայկական պատմական տարածքները այն դեպքում, երբ տվյալ ժամանակաշրջանում ինքը ընդհանրապես գոյություն էլ չուներ։ Վարչական փոփոխությունները կատարվում էին եւ Երևանի նահանգը գնալով փոքրանում էր։ Ռուսաստանը Կովկասում վարում էր գաղութային քաղաքականություն, ռուսացման քաղաքականություն, հարվածում էր եկեղեցու ինքնուրույնությանը, փակում էր հայկական դպրոցները, բայց ամենաահավորը եղավ այն, որ 1905-ից 6 թվականներին Ռուսաստանը Կովկասում կազմակերպեց հայ-թաթարական բախումներ։ Զենքը տվեց թաթարներին եւ քշեց հայերի վրա։ Իսկ ինչու է Ռուսաստանը փորձում կոտրել հատկապես հայերի մեջքը Կովկասում, որովհետեւ 5000-ամյա պատմություն ունեցող հայը արդեն կազմավորված էր որպես ազգ եւ հային հեշտ չէր ռուսացնել։ Եվ հային հեշտ չէր ռուսացնել, ի տարբերություն Արևելյան Անդրկովկասի խառնամբուխի, Կովկասյան թաթար կոչվածների։ Մինչև Արևելյան Հայաստանը ենթարկված էր ռուսական գաղութատիրությանը, Արևմտյան Հայաստանը Թուրքիայի տիրապետության տակ ենթարկվում էր ցեղասպանության։ 1890-ական թվականներին տեղի ունեցան Համիդյան ջարդերը, իսկ 1914-ից 23 թվականներին երիթուրքերի կազմակերպած մեծ եղեռնը։ Հայաթափվեց Արևմտյան Հայաստանը, եւ այս ամենի նպատակը թուրքերի երազած մեծ Թուրանի գաղափարն էր։ Ըստ որի թուրքերը ուզում էին եւ այժմ էլ ուզում են միավորել բոլոր թուրքական ցեղերը մեկ միասնական պետության մեջ, իրենց նախահայրենիք Միջին Ասիայից մինչև Փոքր Ասիա, ներառելով Կովկասը, հայկական լեռնաշխարհը, Չինաստանի հյուսիսը, Պարսկաստանի հյուսիսը։ Այս երազանքը մնում է մինչև այժմ եւ այդ նպատակին են ուղղված թե Ադրբեջանի ստեղծումը Կովկասում եւ թե այժմյան պայքարը Հայաստանի դեմ։ Արցախյան պայքարը լոկ պայքար չի Արցախի համար։ Թուրքերը ձգտում են ասպարեզից հեռացնել Հայաստանը եւ ստեղծել իրենց մեծ Թուրանը։ 1918 թվականի սկզբից թուրքերը արշավեցին նվաճելու նաեւ Արևելյան Հայաստանը։ Եվ եթե մենք չհաղթենք մայիսյան հերոսամարտերում, Սարդարապատում, Բաշապարանում եւ Ղարաքիլիսայում, ապա կվերանայինք պատմության ասպարեզից։ Հաղթանակների շնորհիվ ծնվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ Ճիշտ է, սկզբում միայն 12000 քառակուսի կիլոմետրի վրա էր, ըստ Բաթումի պայմանագրի, Երևանից մինչև Սևան, Շիրակից մինչև Վայոց ձոր։ Սակայն օգտվելով առաջին աշխարհամարտի ընձեռած արդյունքից, երբ Թուրքիան դուրս եկավ պատերազմից որպես պարտվող կողմ, Հայաստանի առաջին հանրապետությունը կարողացավ օնլայնել իր տարածքները եւ 1919 թվականի գարնանը արդեն ուներ 71330 քառակուսի կիլոմետր տարածք։ Առաջին աշխարհամարտում
հաղթող եւ պարտված պետությունների միջև ընթանում էին բանակցություններ։ Այդ բանակցությունների շրջանակներում հաղթող պետությունները պարտված Թուրքիայի հետ կնքեցին Սևրի պայմանագիրը, ըստ որի Թուրքիայի տարածքները բաժանվում էին հաղթող պետությունների միջև։ Թուրքիային մնում էր միայն Ստամբուլը իր հարակի շրջաններով, իսկ Հայաստանի առաջին հանրապետությանը տրվում էր 90,000 քառակուսի կիլոմետր տարածք, որը Վանի, Բիթլիսի, Էրզրումի և Տրապիզոնի նահանգները և Հայաստանի Հանրապետության 71,000 քառակուսի կիլոմետր տարածքի հետ կազմելու էր 161,330 քառակուսի կիլոմետր։ Երանելի պայմանագիր, որի հիման վրա ԱՄՆ-ի նախագահ Վուդրո Վիլսոնը հռչակեց իրավարար վճիռ։ Իսկ ԱՄՆ-ի սահմանադրությամբ իրավարար վճիռները անբեկանելի և անժամացելի են, այսինքն Վիլսոնի վճռով այսօր էլ այն գործող փաստաթուղթ է և հանդիսանում է մեր պահանջատիրության կարևորագույն հիմքերից մեկը։ Սակայն Սևրի պայմանագիրը չհասցրեց իրականություն դառնալ, քանի որ Ռուսաստանը և Թուրքիան կնքեցին դաշինք։ Ռուսաստանը զենք և գումար տվեց Թուրքիային, որպեսզի Թուրքիան հարձակվի Հայաստանի վրա։ 1920 թվականի սեպտեմբերին Թուրքիան հարձակվեց Հայաստանի Հանրապետության վրա և դեկտեմբերի 2-ին Հայաստանի Հանրապետությունը անկում ապրեց։ Ռուսաստանը կործանեց Հայաստանի առաջին հանրապետությունը թուրքերի միջոցով և երկու պետությունները կիսեցին Հայաստանի տարածքները։ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայի ռուս-թուրքական ապօրինի պայմանագրով Կարսը և Սուրմալուն տրվեց Թուրքիային, իսկ Նախիջևանը տրվեց Ադրբեջանին։ Պայմանագիրը ապօրինի էր, որովհետև առաջին երկու պետությունները առանց Հայաստանի կիսում էին Հայաստանի տարածքները, և երկրորդ, որովհետև և Լենինը և Քեմալը իշխանության էին հասել հեղափոխությամբ և լեգիտիմ ղեկավարներ չէին։ Նույն 1921 թվականին Ջավախքը և Խրամի շրջանները տրվեցին Վրաստանին։ Հիմա արդեն Արցախի մասին։ 1921 թվականի հունիսի 12-ին և հուլիսի 4-ին որոշում էր կայացվել, որ Արցախը պետք է լինի Հայաստանի մաս, քանի որ բնակչության 95%-ը հայեր էին։ Սակայն Ադրբեջանի ղեկավար Նարիմանովի ջանքերով հուլիսի 5-ին ՌԿՊԿ Կովկասյան ժողովի նիստում Ստալինի որոշմամբ Արցախը տրվեց Ադրբեջանին։ Հիմա ինչ է ՌԿՊԿ-ն։ Ռուսաստանի կոմունիստական բանվորական կուսակցություն, այսինքն ընդամենը կուսակցական մարմին, որը տարածքային հարցեր լուծելու իրավասություն չուներ։ Ով էր Ստալինը։ Ստալինը այդ ժամանակ պետության ղեկավար չէր, ուստի ամեն առումով Արցախը Ադրբեջանին հանձնելը ապօրինի էր, սակայն այդ որոշումը պատճառ դարձավ Արցախի մինչ այսօր շարունակվող կոնֆլիկտի։ Առավել զավեշտալին այն է, որ բանակցությունները վարողները մոռացել են մի կարևոր հանգամանքի մասին։ 1920 թվականի փետրվարի 24-ին Ազգերի լիգան կազմել էր հանձնաժողով, որը պետք է որոշեր Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի սահմանները, և հանձնաժողովը որոշել էր սահմանների հարցը լուծել ըստ բնակչության ազգային սփռվածության, այսինքն Արցախը և Գարդմանքը պետք է լինեին Հայաստանի մաս։ Խնդրեմ։ Գարդմանքը և Արցախը պետք է լինեին Հայաստանի մաս։ ՌԿՊԿ կուսակցական մարմնի որոշումով Արցախը Ադրբեջանին հանձնելուց 2 տարի անց 23 թվականի հուլիսի 7-ին Ադրբեջանը, այսպես ասած տեղի տալով հայերի բողոքներին, հիմնեց Լղիմը, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, բայց ընդամենը 4400 քառակուսի կիլոմետրի վրա, կտրելով խորհրդային Հայաստանից և Կղզյակի նման թողնելով իր կազմի մեջ։ Այսօր, երբ Ադրբեջանը պահանջում է իրեն հանձնել մեր ազատագրած տարածքները, չգիտեմ ինչ հիմնավորումով է պահանջում, քանի որ այդ տարածքները հայտնվել են իր կազմի մեջ 1923 թվականի որոշման հիման վրա, երբ հսկայական Արցախից միայն 4400 քառակուսի կիլոմետրի վրա հիմնվեց Լղիմը։ Բայց առավել զարմանալին այն է, որ մերոնք են բանակցում այդ անտրամաբանական օրակարգով, ապօրինի որոշումները հաշվի չառնելով։
Եվս մեկ նկատառում ԽՍՀՄ-ի կազմի մեջ մտած հանրապետությունները եղել են ընդամենը ԽՍՀՄ վարչական միավորներ, սուվերեն պետություններ չեն եղել եւ հետեւաբար լղի անկախ Ադրբեջանի մաս չի եղել։ Եղել է ԽՍՀՄ-ի մաս եւ դուրս է եկել ԽՍՀՄ կազմից, ինչպես դուրս են եկել մյուս հանրապետությունները։ Ահա Հայաստանի Հանրապետությունը բսկտելու ռուս-թուրքական գործունեությունը 1920-ական թվականներին։ Արցախյան շարժումը սկսվեց 88 թվականին, երբ Արցախահայությունը ոտքի ելավ պահանջելով ուշադրություն դուրս գալ Ադրբեջանի կազմից եւ միանալ Մայր Հայաստանին։ Արցախահայը երբեք առանցին պետություն ստեղծելու նպատակ չի ունեցել։ Նայեք պաստառների գրություններին, Ղարաբաղը Հայաստանի անբաժանելի մասն է։ Ղարաբաղցիների երազանքը Մայր Հայաստանի հետ վերամիավորումն է։ Հայերի խաղաղ պահանջներին ադրբեջանցիները 70 տարի եղբայր խաղացած ադրբեջանցին 7 օր անց իրագործեց Սումգայիթի ոճիրը, որին հաջորդեցին Ադրբեջանի բոլոր հայաբնակ բնակավայրերի ջարդերը։ Խաղաղ պայքարը վերաճեց պատերազմի։ Քանի ռուսները օգնում էին ազերիներին, հաջողությունը հիմնականում նրանց կողմն էր։ Իսկ 1992 թվականից սկսվեցին մերոնց հաղթանակները։ Ազատագրեցինք Լղիմի հարակից տարածքները։ 1994 թվականի մայիսի 12-ին կնքվեց զինադադար։ Ուշադրություն Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև։ Հետագայում պատմությունը կգնահատի այս զինադադարը, թե ինչու հայկական հաղթանակած բանակը, որ 1 ժամ հետո կարող էր հասնել Կուր Արաքսյան խառնարան, որ հայկական բանակի դեմ կռվող չկար, ազերիների բնակավայրերը դատարկված էին, Ադրբեջանը ամիսներ շարունակ զինադադար էր խնդրում, եւ այդ պայմաններում փոխանակ մինչև վերջ ծնկի բերելու թշնամուն, փոխանակ վերջնական լուծելու Արցախյան հարցը, փոխանակ հասնելու Կուր Արաքսյան խառնարան, հանկարծ կնքում ենք զինադադար եւ թշնամուն հնարավորություն տալիս ոտքի կանգնելու եւ նոր պատերազմով հողորտալու։ Զինադադարը քիչ էր, դեռ հետո էլ Լևոն Տեր-Պետրոսյանը համաձայնություն է տալիս, այսպես ասած, վերադարձնելու գրավյալ տարածքները, այսինքն հանձնելու մեր ազատագրած տարածքները Ադրբեջանին։ Ռոբերտ Քոչարյանը ստորագրում է մադրիդյան սկզբունքները, իսկ Սերժ Սարգսյանը համաձայնություն է տալիս Կազանյան փաստաթղթի շուրջ։ Երեքում էլ խոսվում է, այսպես ասած, գրավյալ տարածքների վերադարձի մասին։ Այժմ բանակցային սեղանին մի փաստաթուղթ է, որում առկա են միջազգային իրավունքի 3 սկզբունքներ։ Առաջին՝ վեճերի խաղաղ կարգավորման սկզբունքը։ Երկրորդ՝ ազգերի ինքնորոշման սկզբունքը։ Մեզ համար է, այսինքն Արցախահայը ինքնորոշվել է միանալ Մայր Հայաստանին։ Եվ երրորդ՝ պետությունների տարածքային ամբողջականության եւ սահմանների անխախտելիության սկզբունքը։ Դա էլ ադրբեջանցիների համար է, այսինքն մենք խախտել ենք Ադրբեջան պետության սահմաններն ու տարածքային ամբողջականությունը։ Վերոհիշյալ իմ ամբողջ խոսքի մեջ կարծեմ համոզվեցինք, որ մենք որևէ սահման չենք խախտել։ Իսկ 6 կետերը հետևյալն են։ Առաջին՝ նախկին լղիմին այս կարմիրով նշված նախկին լղիմն է, որը իդեպ Մարտակերտի Շահումյանի շրջանը, Մարտակերտի էսկտորը եւ Մարտունու էսկտորը այժմ գրավված են Ադրբեջանի կողմից։ Ընդ որում այս Շահումյանի շրջանը գրավվեց ռուսական զորքերի այն խաղաղապահ, էլի, ռուսական զորքերի շնորհիվ, որոնք օղագործողության արդյունքում այս տարածքները գրավեցին ու տվեցին Ադրբեջանին։ Ուրեմն առաջին, նախկին լղիմի շրջապատող տարածքների հանձնում Ադրբեջանին, այսինքն այս մեր գրաված ազատագրած բոլոր տարածքների հանձնում Ադրբեջանին։ Երկրորդ, լղիմի միջանկյալ կարգավիճակ, թե դա որն է, ինչի համար է, ինչքան կտևի այդ միջանկյալ կարգավիճակը, դա էլ հարց է։ Երրորդ, Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանը կապող միջանցք, այսպես Լաչինի միջանցքը մի 2 կիլոմետրանոց թողնում են մեզ։ Շնորհակալություն։
Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի հետագա սահմանում հանրաքվեի միջոցով։ Այսինքն եւ նաեւ փախստականների ու տեղահանվածների իրենց բնակավայրերը վերադառնալու իրավունք։ Այսինքն բերում են իրենց ադրբեջանցի բնակչությանը լցնում են այս տարածք, հետո հանրաքվե են անում, հանրաքվեի արդյունքում որոշվում է Հայաստանի հետ են ուզում ապրել, թե Ադրբեջանի հետ, պարզ է, չէ՞, ինչ կստացվի, եթե իհարկե դրան հերթ հասնի։ Եվ խաղաղապահների տեղակայում։ Առաջին հայացքից գուցե շատերի թվա նորմալ խաղաղ կարգավորման սկզբունքն է, բայց եթե մենք հանձնում ենք մեր ազատագրած տարածքները եւ Արցախը թողնում ենք նախկին լղիմի, ուրեմն սահմաններով կղզյակի նման Ադրբեջանի կազմում, սահմանները մոտենում են մեր բնակավայրերին, խրամատները մոտենում են մեր բնակավայրերին, հերիք է լինելու մի քանի գրակոց գյուղերի ուղղությամբ, որ մարդիկ վերցնեն իրենց ընտանիքներն ու հեռանան սահմանամերձ գյուղերից։ Ես չեմ ասում մեր բնակչությունը վախկոտ է, ոչ, կռվելուց արոցի նման կռվում են, բայց տարիներ շարունակ սեփական ընտանիքը երեխաներին թողնել կրակոցների տակ, չկարողանալ զբաղվել անասնապահությամբ եւ հողագործությամբ, չեմ կարծում, որ որևէ մեկը երկար կմնա, բնականաբար գյուղերը կդատարկվեն։ Սյունիքը նույնպես կդառնա շրջապատված մի կողմից Նախիջևանի, մյուս կողմից արդեն Ադրբեջանի միջև ընկած կլինի մեր Սյունիքը։ Եվ մենք կկորցնենք եւ Արցախը, եւ Սյունիքը։ Դրանով կհայտնվենք թուրանական ակցիանի մեջ, որովհետեւ Նախիջևանի միջոցով Սյունիք, Արցախ, Ադրբեջան, այսինքն կմիանան իրար հետ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Կկորցնենք նաև Իրանի հետ սահմանը, այսինքն։ Եվ Հայաստանի միայն գլխի մասը կմնա։ Հայաստանը պատերազմով կործանելու կարիք անգամ չի լինի։ Անկած լինելով Թուրանի թակարդը, Հայաստանը կկորցնի իր կենսունակությունը, եւ մենք կփակենք մեր պատմության վերջին էջը։ Հերթը չի հասնելու մադրիդյան սկզբունքների հաջորդ կետերին։ Ինչ որ միջանկյալ կարգավիճակ Ադրբեջանն ու չի տալիս, այդքան վստահելու ենք։ Լաչինի միջանցք Այդ նեղ միջանցքը երկու կողմից եւ հյուսիսից եւ հարավից փակելը ընդամենը 1 ժամվա խնդիր է լինելու Ադրբեջանի համար։ Փախստականների վերադարձ։ Մերոնք Բաքու եւ Կիրովաբադ չեն գնալու ապրելու, իսկ Արցախի արդեն դատարկված գյուղերը նրանք կլցնեն իրենց անտուններով։ Հանրաքվե։ Եթե հերթ դրան էլ հասնի, կհաղթեն իրենք, որովհետև իրենք լծված կլինեն, իսկ մերոնք հեռացած եւ հանրաքվեի արդյունքը կորոշվի ի օգուտ իրենց։ Խաղաղապահների տեղակայում Ռուսաստանի երազանքն է դա, իր զորքը մտցնի Արցախ, տիրանա Արցախին, հետո քանի որ Հայաստանին արդեն գաղութացրել է, իսկ Ադրբեջանին իր ձեռքի տակ կքաշի Արցախը նվեր տալով կամ զոհ տալով, ինչպես անում էր 1990-ական թվականներին։ Արցախը կդառնա խաղաքարտ իր համար, Ադրբեջանին իր ձեռքի տակ քաշելու համար։ Իսկ միջազգային խաղաղապահ ուժերն էլ նույնպես անընդունելի են, որովհետև չգիտես ինչ ազգի կամ ինչ նկարտումների բանակ կտեղակայեն։ Բացի այդ կյանքը ցույց է տվել, որ խաղաղապահները խաղաղություն չեն ապահովում, միայն խանգարողի դերում են լինում։ Հետևաբար, որը պետք է լինի մեր ուղին, որպես Հայաստանի նոր իշխանություններ, ժողովրդական հեղափոխության միջոցով իշխանության եկած ղեկավարություն, պետք է վերանայել նախկին բանակցային գործընթացը, ինչը որ կարծես թե ուզում են անել։ Առաջ քաշել Արցախի հարցի առավել լուրջ փաստարկները։ Օրինակ, ՌԿԲԿ եւ Ստալինի ապօրինի որոշումները վերանայել։ 1920 թվականի ազգերի լիգայի որոշումը առաջ քաշել։ 1923 թվականի լղիմի հիմնումը Արցախի որոշակի տարածքի վրա քննարկել։ Ու եթե փողզիջումներ պիտի անենք, ուրեմն փողզիջում ենք հետևյալ ձևով։ Ուտիքի եւ գարդմանքի այն հատվածը, որ ազգերի լիգայի որոշումով պետք է մերը լիներ, մենք թողնում ենք իրենց։ Իսկ մեր ազատագրած տարածքները մենք պահում ենք մեզ։ Եվ նույնիսկ անցնում ենք հակահարձակման, այն իմաստով բանակցային հակահարձակման։ Հարց ենք բարձրացնում Նախիջևանը Ադրբեջանին բռնակցելու օրինականության վերաբերյալ եւ նախադրյալներ ենք ստեղծում ապագայում այդ հարցը քննարկելու համար։
Մինչև ինքը չպահանջես, դիմացինդ իր պահանջները չի կանգնեցնելու, չի զսպելու, դիմացիդ պահանջ ներկայացնողը կանգ չի առնելու։ Հաջորդ քայլը Ադրբեջանը չի ընդունում Արցախը որպես բանակցային կողմ։ Ավելի լավ, Հայաստանի հետ է ուզում բանակցել։ Ուրեմն ընդունում է Արցախի Հայաստանի մաս կազմելը։ Այս հանգամանքից օգտվել է պետք։ Արցախյան հարցը լուծված է նաև պատերազմի օրենքով։ Հաղթողը մենք ենք եղել։ Հաղթածը զիջումների գնալու իրավունք չունի։ Մեր իրավունքները պաշտպանելուց պետք չի վախենալ։ Միևնույն է, Ադրբեջանը պատերազմ սկսելու եղավ կսկսի, սկսելու չեղավ չի սկսի։ Ալիևին ձեռք չի տալիս պատերազմը։ Կարող է պարտվել, կարող է հաղթել, բայց կորցնել իշխանությունը եւ հարստությունը։ Նա լայնածավալ պատերազմի երբեք չի գնա։ Շաբաթը մեկ հայ զինվոր խփելով նա արդեն խրախուսում է հայերիս արտագաղթը։ Խրախուսում է, բայց արտագաղթի պատճառը մեր սահմանը չի, պատերազմը չի, Հայաստանի բազմաթիվ չլուծված խնդիրներն են, անարդարությունն է, սոցիալ-տնտեսական վատ վիճակն է։ Ուրեմն արագ հարկավոր է ոտքի հանել երկիրը այս ահավոր վիճակից ու պինդ կանգնել տեղում։ Սա է մեր այժմյան հայրենիքը։ Մեր պատմական հայրենիքի 1/10 մասն է ընդամենը եւ հետ գնալու որևէ տեղ այլևս չունենք։ Սիրելի հայրենակից, աշխատեցի որքան հնարավոր է հակիրճ խոսել, ներկայացրի միայն ամենակարևորը, որ հարկավոր է յուրաքանչյուր հայն իմանա, բայց դարձյալ երկար ստացվեց։ Եթե կունենաք հարցեր կամ դիտողություններ գրեք, սիրով կպատասխանեմ։ Լավ եղեք, բարին ընդ ձեզ։